Ես Երաշյ스템, կոմպոզիտոր։ Վահմանցունից եսի մեջ գրել եմ երաժշտական հնչյունները։ Ճաշակել եմ այդ հնչյունների անկրկնելի հմայքը։ Ճանաչել եմ արվեստի մոգական ուժը։ Գիտեմ, թե ինչպիսի անտեսանելի ճարաբաներով է արվեստը ներգործում մարդկանց մտքին ու սրտին։ Արվեստի հասարակության վրա ունեցած այդ ্বিতղարի դերը նկատի ունի կոմունիստական ապարտիան, որ հաճախ անդրադառնում է արվեստի խնդիրներին։ Պարտիայի գաղափարական աշխատանքին նվիրված վերջինըս կայացած բլենումը ես արդեն չեմ կարող գնահատել, քան կոմունիստական պարտիայի գաղափարական բնակավարի քաղաքանության ու արվեստի աշխատողների հանդեպ ցուսաբերած մեծ հոգատարության դրսևորում։ Ինչու հակապես այս օրերին հարգ եղավ անդրադառնալ գաղափարական հարցերին, սովետական արվեստի արխիվ ծառացած քննիքներին։ Մեծ է մեր երկիրը, մեծ կոմունիստ կառուցող իդեալ ժողովրդով ու հերոսական գործերով։ Պատմության համար մի կարճ ժամանակահատվածում սովետական երկիրը բարձրացավ մոխիրներից կանգնեց քաղաքագիտ աշխարի գլուխը դարձավ ամենապայծառ գաղափարների առաջավոր գիտության ու տեխնիկայի գրականության ու արվեստի հայրենիկ։ Սովետական արվեստը իր գոյության տարիներին բազմաարժեք ներեր էստեղել, որոնք հաստատուն տեղ ունեն համաշխարհային մշակութային գանձարանում։ Եվ այսօր իմպերիալիզմի ջախախողները Հասարակական կյանքի այլ բնակավարներում զգալով իրենց բարդությունը, մի վերջին փորձ են կատարում հարցակվելով մեր գաղափարական բնակավարի վրա։ Փորձում են թույլատնել մեր մարդկանց համոձვნքները։ Ես ցավով պիտի ասեմ, որ իմպերիալիզմի գաղափարախոսները մեր արվեստի աշխատողների մեջ գտան հատուկեն համակրողների։ Վերջիններս, դարվելով նորարարության մոլուցքով, սկսեցին հորինել գործեր, որոնք խորթեր մեր ժողովրդի հոկուն օմբրնումներին հակասում են արոշ բանականությունը ու տرامավանությունը վերջին շրջանում աբստրակցիոնիզմի տարերը սկսեցին աշխուժանալ մեր արվեստում երբեմն էլ հանդես եկան ավարտուն կերպարանքով այն իր արդարայեցությունը գտավ եւ երաշխություն բնակավարում եհան մարտիկ որոնք փորձեցին խարխլել արվեստի պարտեկարության ու ժողովրդական հիմքերը Հասկանալի է թե ինչու կոմունիստական พարտիան չէր կարող հանդուրժել նման երևույթը։ Իմ իրականության մեջ։ Խորհրդիան պլենումը ամենայն կրկնությամբ ապաշտպանեց մարկս-լենինյան էսթետիկայի սկզբունքները՝ սոցիալիստական ռեալիզմը՝ դատապարտեց անընդունելի աբստրակցիոն արվեստի տենդենցները։ Պարտիայի խորհրդիան պլենումի որոշումները ստեղծագործական նոր հերանկարներ են ըմբացում սովետական արվեստագետների արխիվ։ Լինել ժողովրդի հետ Գրել ժողրդի համար։ Ահա թե ինչի է կոչում սովետական ալվեստագետներին, գրողներին ու երալիշներին, կերպարվեստագետներին ու թատերական գործիչներին կոմունիստական պարտիան։ Սովետական ալվեստագետները բարձրարվեստ գործերով միայն կարող են հասնել իրենց արժև դրված խնդիրների կենսագործմանը։ Ցարեր և կոմունիզմ կառուցող մարդ ու բարոյական կերպարի հեղքման նրա դաստիարակության դժվարին գործին։ Բարձր արվեստագործությունները ծնվում են կյանքի ճշմարտությունից։ Եթե արվեստագետը կարողանում է դեսնել կյանքի դրամաբանական ընթացքը, հիմնականը իշխողը, եթե սիրում է կյանքը, կյանքի կենսահաստացունչը։ Բարձր արվեստագործություններ հնարավոր չէ հրապարականել, անտեսելով այն լավագույնը, ինչ ստեղծվել է անցյալում։ Հետևաբար գրողն ու կոմպոզիտորը, նկարիչն ու արտիստը Եթե կամենում են, որ իրենց տեսակորձությունները հասնեն ժողովրդին, հուզեն, ապա չեն կարող չօգտվել այն թանգարժե կժարանգության ավանդներից, որ թողել են մես բեթհովենն ու մոցարտը, կոմիտասն ու սվինցարյանը, թողել են սերունդները։ Սա իհարկե բնավ չին շագում, թե այսօր կոմպոզիտորը պետք է արդյունաբանական այնպիսի միջոցներ ընդթրի կյանք արտածելու համար, ինչպես այդ արել են անցյալի մեծությունները։ Ոչ, ժամանակը թելադրում է Իրենը։ Արվեստագետը պետք է զգա իր ժամանակի հևքը։ Ուզում եմ հիշել Չալենցի բառերը։ Թե ուզում ես երկրդ լսեն ժամանակից շունչը դարձիր։ Ես համոզված եմ, որ սովետական արվեստագետները, այդ թվում սովետահայ կոմպոզիտորները, կստեղծեն նոր բարձրարժեք գործեր, արժանի คอมունիզմ կառուցող մեծ ժողովրդին։ Այժմ մի քանի խոսք իմ ստեղծագործական մտահոգությունների մասին։ Դա թեև դժվարին ժամար Զգանք ասեմ հмаրոտակի։ Այս ամգում գրում եմ Դաշնամուրի կոնցերտ։ Չգիտեմ ինչպիսին կլինի այն։ Գասեմ միայն, որ ամեն անգամ եւ մատներս հպվում են Դաշնամուրի ստեղներին, նոթաթղթի վրա կարծես տեսնում եմ իմ գեղեցիկ Երևանը՝ իր լայնահուն ողատաներով, բազմաարք շենքերով, կանաչ գոտիներով։ Հուշերս ինձ տանում են տարիների խորքը։ Ծնվել եմ Երևանում եւ գիտեմ Երևանը, ինչպես ամեն երևան մարտ՝ իր տունը։ Անցյալը գրանով աղոտանում է յերակարությանս մեջ ինչպես եւ յերականում Աշխատակի պահին ես հաճախ լսում եմ Երևանյան ծովի ծփանքը Ինց այնպես է թվում թե կանգնած նորքի բարձունքին դիտում եմ հրաշագերտ մի խաղակ որ բարձրացել է տարիների հետ մեր մարդկանց երկերով Երբեմն միամտորեն կարծում եմ որ այդ գեղեցկությունը ոչ բոլորն են տեսնում Եվ ես պարտ կեմ zgում երաշտության հնչունների միջոցով պատմել մարդկանց այդ գերեզգական մասին։ Ել Ինչ կարելի է ասել, գրում եմ նաև երկեր։ Դեր երկը մեծ մասամբ կախված է տրամադրության հետ։ Իսկ երկ գրելու տրամադրություն ես միշտ ունեմ։ Երկը ինձ համար դարձել է ներքին պահանջ։ Ես ամեն կերպ ձգտում եմ ворсал այն, ինչը խինդու շբիտը վերո մարդուն։ Ավելի ճիշտ կլիներ ասել, դեպի ճպտացող մարդկանց շրջապատ դնե տանում ինձ ինքներքին ինքնազգացողությունը։ Լավ կլիներ իմ երկերը, թե ված, այդ հարցին արդեն ես չեմ որ պետքի պատասխանեմ։ Այլ դուք թանկագին բարեկամներ։ Գուզեի որ լավ լինեին, թողնում եմ ժամանակին։ Ժամանակը ինձ խաղորդի ձեր կարծիքը։ Հույս ունեմ, որ մեր մյուս հանդիպման ժամանակ ես ձեզ հետ զրուցեմ ոչ խոսքով, այլ նոր երկով հերաշտական նոր ստատագորդությամբ